Սարյան ջան, գիտեմ, որ քանի անգամ զանգել ես, ես էլ տպարում չի, ուղղակի այնքան գործ կա կուտակված, որ քիչ սրբելու ժամանակ չկա։ Ու ինչ գործեր են դրանք? Կայքի հետ կապված էլի, երեխեքի հոդվածներն էինք տեղադրում։ Հա, նորեկներից մեկը նյութի մեջ հեղինակային իրավունքների խախտում էր թույլ տվել, այդ հարցերով էի զբաղված։ Իսկ քո հայրական իրավունքների խախտումները ով պիտի լուծի։ Ինչ ես նայում։ Օրինակ ինչ ես մտածում Սառայի շուրջ ծավալված թեմաների մասին։ Ես ուտի մտածեմ Սառայում շատ տհաճ իրավիճակ ա ստեղծվել։ Ու վերջ։ Դե ինչ եղել եղել ա, հիմա բան չես փոխի չէ։ Հարսը։ Իսկ դու խոսել ես Սառայի հետ այդ թեմայի մասին։ Չէ, ինչ ուտի խոսում։ Միսակ, սովորաբար ինչ են խոսում հայրերը, երբ օտար տղամարդիկ խափում են իրենց աղջիկներին։ Հմ։ Դե ասա, հարց եմ տվել, պատասխանիր հարցիս։ Սարյան, ես չեմ հասկանում, դու ինչ նկատում ունես, ընդհանրապես այս խոսակցությունը ինչի համար է։ Լավ, ես կասեմ կարճ ու կոնկրետ, իսկ որոշումը դու ինքդ կայացրու։ Ուրեմն այսպես, սուտը վաղ թե ուշ ջրի երեսա դուրս գալիս։ Սուտ կա, որ կյանք ա փրկում, սուտ կա, որ ավիրում ա ամեն ինչ։ Դու շատ լավ հասկանում ես, թե ես ինչ եմ խոսում, շատ լավ։ Ու գիտես ցավը որն ա, որ դու հիմա հասկանում ես, որ ես էլ եմ ամեն ինչ հասկանում։ Միսակ, աստված չանի, եթե ես պարզեմ, որ 25 տարի առաջ այդ պատմության թիկունքում դու ես կանգնած։ Սարյան, ես ինչ կապ ունեմ։ Ու լրիվ, երբ որ ես եմ խոսում։ Աղոթիր, որ իմ կասկած դերը սխալ լինեն։ Հակառակ դեպքում դու կհասկանաս, թե ինչ է նշանակում Սարոյանի հետ ոտք գցել։ Էնպես ինչպես ես քեզ մարդ դարձրեցի, այդպես էլ քեզ կվերադարձնեմ հին կարգավիճակին, ու դու դուրս կշպրտվես թե իմ տնից, թե մեր կյանքից։ Իսկ հիմա ազատիր ինձ քո ներկայությունից։ Ազատիր ինձ քո ներկայությունից։